Երեք Եվրոպական խորհրդարանի լիագումար նիստում հրատապ ընթացակարգով քննարկվեց Բաքվում ապօրինի պահվող հայ գերիների նկատմամբ շինծ ու դատավարությունների վերաբերյալ բանաձևը։ Բրյուսելում Armenpress-ի թղթակցի փոխանցմամբ Հայաստանի հարցերով մշտական զեկուցող եւ բանաձևի համահեղինակներից մեկը Մարիամ Լեքսմանն է, ով իր ելույթում նշել է, որ Ալիևի իրական դեմքը տեսանելի է Բաքվում տեղի ունեցող կեղծ դատավարությունների ու գերիների անմարդկային պայմանների ֆոնին։ Ալիևյան ռեժիմը անտեսում է միջազգային պարտավորությունները, ուստի հրատապ անհրաժեշտություն կա, որ Եվրամիությունը պաշտպանի իր արժեքները, ոչ թե գերադասելու Բաքվի գազը, այլ մարդու իրավունքներին գերակայություն տա։ Այսպիսի տեսակետներ են հնչել ԵԽ ամբիոնից։ Մենք կրկին փորձում ենք բավարարել բռնապետին եւ խրախուսել Ալիևի գործողությունները, ընդլայնելով առևտրային համագործակցությունը։ Միթե դասեր չենք քաղել, ժամանակն է դադարեցնել ռազմավարական գործընկերության պատրանքները, առերեսվել իրականության հետ եւ գործել ըստ մեր արժեքների եւ սկզբունքների։ Իր ելույթում ասել է Եվրոխորհրդարանական Մարիամ Լեքսմանը։ Հայաստանի հարցերով մեկ այլ համազեկուցող Վասիլի Դինկուն, ով եւս համարվում է բանաձևի համահեղինակներից մեկը, ընդգծել է հարցական նշանը Կովկասում այլևս կասկածի տակ է դրվել արդարությունը, կայունությունն ու խաղաղության վերաբերյալ համոզմունքները հայ քաղաքական բանտարկյալների ծանր վիճակի պատճառով։ Մենք պետք է խիստ պատժամիջոցներ կիրառենք այս պաշտոնյաների նկատմամբ, ապագան հեռու է դրանից։ Տարածաշրջանում ռազմական իրավիճակը հաշվի առնելով մենք պետք է գործենք հիմա եւ ընդունենք կոնկրետ միջոցներ, ապագայում ողբերգություն թույլ չտալու համար, իր ելույթում նշել է Եվրոպադգամավորը։ Առաջադրված բանաձևի համահեղինակ Հայաստանի հարցերով համազեկուցող Նատալի Լուազոյի խոսքերով Բաքվում տեղի ունեցող դատավարությունները ոչնչով չեն զիջում ստալինյան դատավարություններին եւ որ գերիների միակ մեղքը հայ լինելն է։ Լուազոն դիմելով ԵՄ բարձր ներկայացուցիչ Կայա Կալասին ափսոսանք հայտնեց, որ նա հերթական անգամ ներկա չէ լիագումար նիստին եւ որ չի լսում իրենց։ Պատգամավորը Կայա Կալասին հորդորեց գնալ Հայաստան եւ տեղում տեսնել, որ կա մի երկիր խաղաղության ձգտումով ու Եվրոպայի երազով։ ԵԽ քաղաքական բոլոր խմբակցություններից ելույթ ունեցած ավելի քան 1 տասնյակ պատգամավորները կարևորեցին ԵՄ-ի խիստ դիրքավորման, Ադրբեջանին պատասխանատվության ենթարկելու, պատժամիջոցներ կիրառելու անհրաժեշտությունը եւ ստեղծված քաղաքական իրավիճակն անվանեցին ամոթալի։ Պատգամավորները եւս մեկ անգամ հիշեցրին, որ Բաքվից գնված գազը չի կարող ավելի կարևոր լինել մարդու իրավունքներից եւ եվրոպական արժեքներից, հատկապես ընդգծելով, որ որևէ տարբերություն չկա ռուսական եւ ադրբեջանական գազի միջև։ Քննարկման ավարտին ելույթով հանդես եկավ Եվրոպական հանձնաժողովի հանձնակատար Դան Յորգենսենը։ Եվրոպական հանձնաժողովը հետևում է Լեռնային Ղարաբաղից 16 հայ մեղադրյալների դեմ ընթացող դատավարություններին, որոնք մեկնարկել են այս տարվա հունվարի 17-ից Բաքվում ռազմական դատարանում։ Այսօր մենք այս հարցերը շատ լուրջ ենք ընդունում, հետևելով զարգացումներին։ Արդար դատաքննության իրավունքը պետք է երաշխավորվի եւ հարգվի, ասաց հանձնակատարը, հավելելով, որ Բաքվի բանտում խոշտանգումների եւ անմարդկային վերաբերմունքի վերաբերյալ զեկույցները պետք է անհապաղ եւ անկողմնակալ կերպով հետաքննվեն։ Ուստի Եվրամիությունը շարունակում է կոչ անել Ադրբեջանի կառավարությանը կատարել իր միջազգային պարտավորությունները։ Մենք պատրաստ ենք աջակցել կողմերին երկխոսության մեջ ուղղված երկարատև եւ կայուն խաղաղության հաստատմանը, եզրափակեց Դան Յորգենսենը։ Հրատապ ընթացակարգով առաջադրված բանաձևը քվեարկության կդրվի այսօր, մարտի 13-ին։